Ողջույն սիրելիներս, Տեր օրհնի ձեզ, Աստծո սերը, ողորմությունը, շնորհքը, խաղաղությունը, օրհնությունները, կամքը, թող կատարվի և իրականնա բոլորի կյանքում, ձեր ընտանիքներում, օրհնյա լինի տիրոջ անունը, փառավորեք տիրոջը ձեր կյանքերով, ձեր սրտերով. Ես այսօր ուզում խոսել Սեմնացանի առաքից, շատ կարևոր առաք Տերը բերեց, Եվ այն թող դառնա իրականություն մեր կյանքում։ Մատթեոս 13-րդ գլուխ 4-րդ խոսքից։ Ասեմ ցանողը դուրս գնաց սերմցանելու, և նա սերմելիս մի քանիսը ճանապարհի մոտ ընկավ, և երկնքի թռչուններն եկան և կերան նրանց, և ուրիշներն ընկան քարքարոտ տեղ, և ուշ շատ հող չկար, և շուտով բուսան խոր հող չունենալու պատճառով։ Բայց երբ որ արեգակը ծագեց, տաքացավ, և որտեղ արմատ չունին չորացան, և ուրիշներն ընկան փշերի մեջ, և փշերը դուրս եկան և խեղտեցին նրանց, և ուրիշներն ընկան բարի երկրի վրա, և պտուղ են տալիս, որը 100, և որը 60, և որը 30, ով որ լսելու ականջ ունի, թող լսի, եկեցիներս լսելու ականջ ունենանք, գիտեք, ես խոսում էի, Երեք եթե լսել էիք, խոսում էի առակաշ 4-20-23, ամեն զգուշություն ծառավել սրտը, սրտի զգուշություն արա։ Եվ այնտեղ խոսում էր, որ ուշադիր եղիր իմ խոսքերին, լսիր, նրանք քո սրտի մեջ պայր։ Այստեղ պատահական չէ, Սերմնացանի առակը խոսում է սերմի մասին և սրտի մասին։ 4 տեսակի սրտեր կան, սիրելիներս։ Իրականում Աստված ստեղծել է մի տեսակի սիրտ, պարարտ սիրտ, ինչպես ունենալ պարարտ սիրտ, որ պտղաբեր լինի Աստծո արքայության համար, բայց կամաց-կամաց թշնամին ինչ անում, ուզում է գողանա այդ սերմերը, որ փուշ լինի, քարքարոտ լինի, ընդհանրապես ագռավները, որ միշտ տիրապետեն քո տարածքի վրա, թույլ չտանք ագռավներին, գան և տիրապետեն մեր սերմերը գողանան, մեր սիրտը պիտի լինի միշտ պարարտող, Պտղաբեր հող, այսպիսի հող պետի ունենակ ես և դու, փշերը հանենք, որումները հանենք մեր սրտերի միջից, եթե քարեր են, թշնամին քարերը գցել, կամ շպրտենք իրեն այդ քարերը, կամ էլ ջարդենք թող դառնա պարարտող, մուրճը վերցնենք, ինչպես Երեմիան ասել Աստծո խոսքը մուրճ է, և այնքան հարվածենք այդ քարերը փշրվեն դառնան հող, դառնան պտուղ բերող, հալելույա, Տերը օրհնի ձեզ, զորացնի, ամրապնդի և հաստատի, լինենք պարարտող, այն 4-րդը, 30, 60 և 100, մեր սրտերը թող միշտ պտուղ տան, Աստծո արքայության համար, պտղաբերություն եմ մաղթում, բոլորիս կյանքում, Տերը օրհնի ձեզ, զորացնի, ամրապնդի և հաստատի, ամեն ու ամեն, սիրում եմ ձեզ, օրհնում եմ ձեզ, Տիրոջ անունով, ալելույա։